Երկու ավիատոմս ցանկացած ուղղությամբ Անահիտը ստանում է հայ բիզնես բանկի նվերը միջազգային դրամական փոխանցումներից օգտվելու համար։ Հավանաբար ուղևորության է մեկնելու Փարիզ։ Մոտ 2 տարի օգտվում եմ, շատ գոհ եմ։ Շատ շնորհակալություն հայ բիզնես բանկի ողջ անձնակազմից։ Շատ շնորհակալություն։ Հայ բիզնես բանկի երկրորդ գլխավոր մրցանակը դրամական պարգև է հաճախորդի փոխանցումների ստացած գումարի չափով։ Մրցանակի են արժանանում հաճախորդները, որոնք այս տարի մարտի 8-ից մինչև հունիսի 8-ը գործարքներ են կատարել միջազգային արագ դրամական փոխանցումների համակարգերով։ Դե բանկի արդեն 5-6 տարի երևի մոտավորապես միշտ այդ բանկի հետ են գործարքներ կատարում։ Հավատարիմ հաճախորդներին հայ բիզնես բանկի հետ շահավետ գործակցության մասին կհիշեցնեն ոսկյա հուշամեդալները։ Մրցանակակիրները որոշվել են խաղարկության պատահականության սկզբունքով։ Բանկի աշխատանքում հաճախորդները կարևորում են որակյալ սպասարկումը։ Գլխավոր առավելությունը այն է բանկի, որը փոխանցումները ժամանակին են կատարվում։ Հայ բիզնես բանկն առաջարկում է օգտվել միջազգային արագ դրամական փոխանցումների առաջատար համակարգերից, գործարքներ իրականացնելով ռուբլով, դոլարով և եվրոյով։ Հայ բիզնես բանկը շարունակում է զարգացնել ծառայությունները, դրանք դարձնելով ավելի առաջադեմ ու որակյալ։ Նազելի Գրիգորյան, Խաչատուրյան, ժամը լրատվական։